Պարոն Սարգսյան, Սիսիանում ամենաառաջինը Նիկոլ Փաշինյանին մերժեց քահանան եկեղեցու, սակայն դա կարծես թե իշխանությունը հաշվի չառավ եւ եկավ Սյունիք Նիկոլ Փաշինյան առանանալով բավականին հետաքրքրահաճ այսպես ընդունելության։ Փաստորեն Սյունիքը կարելի է ասել, որ մերժում է այս իշխանություններին, չնայած այն հայտարարություններին իշխանության ներկայացուցիչների կողմից, որ դրանք ինչ որ որոշակի շրջանակներից ուղղ Կարիքավորն է, որ մեկնաբանություն տալու փաստը նաեւ, որ երկու անգամ եկա, դուք երկու անգամ տեսաք, թե ինչ ընդունելության արժանացավ։ Մնացածը դուք տեսել եք, կարծում եմ, կարծիք ասելու ավելորդ։ Բայց իշխանությունը պատրում են, որ դա է որոշակի շրջանակը։ Դե առաջի անգամ, որ եկավ իշխանությունը պնդեց, երկրորդ անգամ էլ եկավ, էլի պնդում են, դա իշխանության կարծիքն է։ Ինչ է կարծում այս ընտրությունների քարոզարշավի ժամանակ, երբ Փաշինյանը նորից գա Սյունիք, ինչպիսի ընդունելություն կլինի, քանի որ նա չեմ կարող ասել, որտեվ դա ժողովուրդն է, դա ինքնաբուխ է այդ ամենի շլինում, որ գա ոնց լինի, տենց էլ կլինի, ընդունեն, ուրեմն կընդունեն, չեն ընդունեն, ուրեմն չեն ընդունեն, չեմ կարող ես կարծիք ասել։ Պարոն Սարգսյան, իշխանության ներկայացուցիչները հայտարարեցին, որ պետք է ստորացնելով այսպես բերենք այն մարդկանց, ովքեր Նիկոլ Փաշինյանին հայոյել են կամ ինչ-որ բաներ են ասել, հետո կարծիք հնչեց, որ այդ բոլորը Նիկոլ Փաշինյանի Սյունեցի համակիրների հանդեպ են ասվել, այս բոլոր հայտարարությունը ինչպես կարծակ ենք։ Ամեն մարդ, կարծում եմ, ժամանակի ընթացքում իր ասացի պատասխանը կստանա, ոչ ոք Սյունեցին չի կարող ստորացնելով տանի, Սյունեցին այսօր են մարդիկ են, ովքեր կանգնած են սահմանի և սահմանն են պահում, որպեսզի թուրքը չգա դեպի Հայաստան, ժամանակի ընթացքում ամեն մեկ իր պատասխանը կստանա։ Ինչ է կարծում, ինչ շանսեր ունի վերածնվող Հայաստան կուսակցությունը և արդյոք այս պահին իթիվս այլ կուսակցությունը, որոնք քաղաքական դաշտում, կարող է իր լուրջ դերակատարություն ունենալ։ Իհարկե, վերածնվող Հայաստանը լուրջ հայտք է ներկայացրել քաղաքական դաշտում, մենք այն հիմնակարը ունենք, դա մեր Սյունիքի համայնքի ղեկավարն է, ովքեր և համատեղ Վահե Հակոբյանի հետ ստեղծել են կուսակցությունը և ճիշտ աշխատանքի արդյունքում ես համոզված եմ, որ մենք կանցնենք ազգային ժողովը։ Միայնակ եք մասնակցելու, ինչը կարծում եք, կա շանսեր։ Այս քննարկումները այս պահին չեմ կարող ասել, բայց այս պահին քննարկումների մեջ ենք, երբ որ վերջնական որոշում լինի, ձեզ տեղակայքը։ Բարսացյան, տեսակետ ընչում, որ ընդդիմությունը պիտի միասնական հանդես գար և չտրողվեր, որպեսզի իշխանությունը իշխանության դեմ կարողանար պայքարել։ Ի վերջո ինչու չստացվեց միասնական ընդդիմության պայքարը և փողոցով նաև հեռացումը, ինչու ընդդիմությունը չաջողվեց։ Այդ հարցը իրանց կտակ, որտեղ մենք այս ժամանակ հայտնել ենք, որ այդ 17 կուսակցությունների հետ կապ չունենք և խնդրում ենք այդ հարցը իրանց դրամադրել։ Այսինքն ընդդիմադիր ուժերին կհաջողվի ամեն դեպքում իշխանությունը տապալը, չէ՞ որ այս պահին փաստորեն իշխանության օրակարգով եք դուք առաջ գնում, իր առաջ քաշած արտահերթ խորհրդանական ընտրություններին եք մասնակցում։ Դե հենց որ արտահերթ խորհրդական ընտրությունների օրը որոշի, նոր կխոսենք դրա մասին, օրը որոշվաշ։ Այսինքն դուք հավանական եք համարում, որ կարող է եւ չլինի ընտրություն։ Դե հենց եթե չի եղել, ամեն ինչ հավանական ենք համարում, որտեղ դեռ չի եղել, եթե լինի, նոր կմտածենք, որ կլինի։